din pocric iar ce-am cuțunez. Ai zană-mi tu goșcheam cu, iman spars si doar țunez. Tu aortnesi acum. Lusavol pocric michetez, mut hăbăr ai să-și haru. Ies titărăm tu laptere, ies coșuci ne-am pătăt bu. Șertuc nere tităr mică, aciuc nere te leceac ne-aș. Leceac cu moarta țălăvat, pocric mise. Din pocric ești ce-am cuțunez, tu îmi chiar hănăsim ochii. Tu mi-ac impăr cuțunez, tu mi canzez im anghi. Tu chianchi maragastănez, hăt chianchi ai sof chianu. Ies navăchem navastisez, men carace gând anu. Șertuc nere tităr mică, aciuc nere te leceac ne-aș. Լեջագում արտացոլված փոքրիկ միսը։ Եկ միասին ողջունենք փոքրիկներին։ Եկ ողջեն փոքրիկներ։ Ողջույն։ Արդեն մտնել է դրսում։ Ինչ է քերտը մեզ այսօր սպասում։ Հիմա մի քիչ մտածեմ ու մի հեքիաթ կհյուսեմ։ Եկ միասին մտածենք, հա։ Եկ մտածում եմ։ Ես մտածեցի։ Ես էլ։ Սկսեմ։ Հին, շատ հին, անհիշելի ժամանակներում երկրի վրա չկար կրակ։ Եվ ոչ մեկ չգիտեր, թե ինչպես են գտնել։ Այդ ժամանակ որոշեցին դիմել Աստծուն։ Բայց Աստված շատ հեռու է, ով նրա մոտ կհասնի։ Դիմեցին մեծ թռչուններին, բայց մեծերը հրաժարվեցին, իսկ փոքրիկ ծիտիկը լսեց, թե ինչպես են նրանք վիճում, եւ ասաց։ Նա ասաց, եթե ոչ մեկ չուզում թռչել Աստծու մոտ, ես կթռչեմ ես։ Բայց դու այնքան փոքր ես, քո թևերը շատ կարճ են, դու չես հասնի Աստծու մոտ, կմահանաս օգնածությունից։ Ես կփորձեմ ծլվլաս թռչնակը, իսկ եթե ես վահանամ ճանապարհին, ինչ արա, ու թռա։ Եվ ահա, նա թռչում էր այնքան արագ, որ շտով հասավ Աստծու մոտ։ Աստված շատ զարմացավ, տեսնելով նրան, և գրկեց, նա վախենում էր կրակը տալ փոքրիկ ծիտիկին։ Դու կայրվես, ասաց նա, երկեր թռչնելու ճանապարհին, բայց թռչնակը պնդում էր իրենը։ Լավ, թող քո ասածով լինի, ես կտամ այն, ինչ դու խնդրում ես, ասաց Աստված, սակայն չշտապես, շատ արագ չթռչես, եթե դու շատ արագ թռչես, քո թևերը կայրվեն։ Թռչնակը խոստացավ շատ արագ չթռչել, եւ ահա, նա արդեն վերադառնում էր երկիր, քանի դեռ նա հեռու էր երկրից, հիշում էր Աստծո խորհուրդը, բայց ինչքան մոտենում էր երկրին, ուրախությունից ավելի ու ավելի արագ էր սկսում թռչել, և կատարվեց այն, ինչ ասաց Աստված, նրա բոլոր փետուրները այրվեցին, նա բերեց երկիր կրակ, բոլորն ուրախացան և տիրեցին կրակին, իսկ խեղճ թռչնակը մնաց առանց փետուրի, բոլոր փետուրներն այրվել էին։ Այդ ժամանակ բոլոր թռչունները շտապեցին փոքրիկ թռչնակի մոտ, և իրենցից մեկական փետուր պոկեցին և տվեցին նրան, որպեսզի շատ արագ փոքրիկ թռչնակի համար նոր հագուստ ստեղծեն։ Եվ ահա, այդ օրվանից փոքրիկ թռչնակի փետուրներն այնքան վառվռուն են ու բազմերանգ։ Միայն բուն հրաժարվեց իր փետուրից տալ նրան, և այդ ժամանակ բոլոր թռչունները որոշեցին տվին դաս տալ իր անսիրտ վերաբերմունքի համար, և բուն ստիպված եղավ թաքնվել չակի մեջ։ Ահա թե ինչու է նա դուրս գալիս միայն գիշերները։ Ես հեքիաթ շատ եմ սիրում, եկ մի հեքիաթ էլ պատմենք միասին, հա։ Այսօր ուշ է արդեն, տես, Լուսինը օր-օր է երգում աստղերին, իսկ մեզ բարի գիշեր է մաղթում։ Եկ մենք էլ միասին փոքրիկներին բարի գիշեր մաղթենք։ Եկ, բարի գիշեր։ Բարի գիշեր փոքրիկներ։ Դու փոքրիկ ես ճանկությունես, իմ արևն ես լույս նեսի, դու հոգուս վերածնունդնես, իմ փոքրիկ սիրուն արդի, քո անունը արեգակ է, աչուկները թլճակն է, լճակի հայլի հանդարտը, ուրլովում են ժպիտն է, շլթունքները թիթարմիկ է, աչուկները թլճակն է, լճակում արտացոլված փոքրիկ միսեր, Աչուկները թլճակն է, լճակում արտացոլված փոքրիկ միսեր։